Հանուն հոր եւ որդվոյ ֆոքֆույն սրբ ու ամեն։ Ինչպես սկզբում ասեցի, Աստվածամոր տոնը 9 օր է տևում, առաջի կիրակից միջև այսօրը եւ վաղը, երկու շաբթի։ Սա շատ կարեւոր մի բան է, այս տոնը, վերափոխման տոնը, մենք այդ տոնին արդեն 3-րդ քառոզն ենք անում, Տերը թող Քրիստոսը օրհնի։ Կարդալու ենք այսօրվա եկեղեցու նյութը, 2-րդ Կորինթացի 6:14-ից. Անհավատների հետ անհավասար լծակից մի եղեք, որովհետև ինչ հաղորդակցություն ունի արդարությունը անօրենության հետ, ինչ հաղորդություն ունի լույսը խավարի հետ, եւ ինչ միաբանություն ունի Քրիստոսը Բելիալի հետ, կամ ինչ բաժին ունի հավատացյալը անհավատի հետ, եւ ինչ համաձայնություն ունի Աստծո տաճարը կուրքերի հետ, որովհետև դուք կենթանի Աստծո տաճարն եք, ինչպես Աստված ասաց. Նրանց մեջ պիտի բնակվեմ, նրանց մեջ պիտի քայլեմ, նրանց Աստվածը պիտի լինեմ, եւ նրանք իմ ժողովուրդը պիտի լինեն։ Դրա համար դուրս եկեք նրանց միջից եւ առանձնացեք, ասում է Տերը, եւ պիղծ բանի մի դիպչեք։ Եվ ես պիտի ընդունեմ ձեզ, ես հայր պիտի լինեմ ձեզ, իսկ դուք իմ տղաներն ու դուստրերը պիտի լինեք, ասում է ամենակալ Տերը։ Սիրելիներ, քանի որ այսպիսի խոստումներ ունենք, մեր անձերը մաքրենք մարմնի եւ հոգու ամեն պղծություններից, սրբությունը կատարյալ դարձնենք Աստծո երկյուղով։ Հիմա չգիտեմ լավ է թե չէ, բայց Աստված մեզ անվանում է Աստծո տաճար։ Այսինքն, եթե ես կանգնում եմ, Աստված մեջս կանգնում է, եթե նստում եմ, Աստված նստում է, եթե ես քայլում եմ, Աստված իմ մեջ ընթանում է, մենք Աստծո տաճարն ենք։ Հետաքրքիր է, այս Կորինթոսի եկեղեցին Աստծո զանազան պարգևներն ուներ, բայց այս գիտելիքները չուներ։ Մենք էլ երբեմն անկեղծ ենք լինում, անկեղծ Աստծո զավակ ենք լինում, անկեղծ պարգևներ ենք ունենում, որոնք շնորհաշատ են դարձնում մեզ, բայց երբեմն Աստծո հասանելի գիտելիքը չունենք։ Տերը թող բոլորիս ողորմություն ունի։ Սա շատ կարևոր, լուրջ եւ ընդհանրական մի գաղափար է։ Մենք Աստծո տաճարն ենք, ուրեմն Աստված մեր մեջ է բնակվում։ Այսօր մենք որպես տաճարի օրինակ երկու բան պիտի վերցնենք։ Առաջինը մեր մայր եկեղեցու շինությունը, երկրորդը Աստծո տաճարը, որ Աստվածամայրն է։ Օրինակ մենք հիմա հավատում ենք, որ Աստված մեր մեջ է բնակվում, բայց եթե դուք ինձ ճղեք, մղեք, վիրահատություն անեք, սիրտս բացեք, ընդ Աստված չեք գտնի։ Ագոպոս Առաքյալը ասում է, ցույց տուր ինձ քո հավատքը, ոնց կարաս հավատքը ցույց տաս, մեր գործերն են, որ պիտի ցույց տան հավատքի սքանչելիքը։ Մենք հավատքում ենք, որ Աստված մեր մեջ է, Աստվածամայրը հավատաց, որ Աստված գալու է իր մեջ, բայց նրա մեջ բնակվեց, ոնց որ Քրիստոսը Աստվածության ամբողջ լեցունությունը մարմնապես։ Ուրեմն Աստվածամայրը որպես տաճարի գերագույն մի օրինակ մենք տեսնում ենք։ Առաջինը ինչ գիտենք, որ Աստվածամայրը իրոք հավատում ու մեծարում էր իր մեջ բնակվող Հիսուսին։ Մի քանի բանից, օրինակ, ինքը, երբ որ Սուրբ Հոգին իրեն հետ խոսեց, ինքը ասում է, իմ հոգիս ուրախացավ իմ մեջ եղող Քրիստոսը։ Հիշում եք, հոգիս վերկրեց իմ փրկիչ Աստծո։ Երկրորդ, երբ որ Աստված եկավ իր մեջ, առաջի գործը, որ ինքը արեց, ինչ արեց, ով է հիշում, գնաց Եղիսաբեթին օգնելու։
մեր մեջ եղող կարիքավորներին, աղքատներին, տկարներին, թույլերին օգնելը մեր առաջի գործն է որպես Աստծո տաճար։ Հետո ինչ արեց Օվահիշուն։ Հետո Աստված երբ որ ասեց վեր կացեք մանկանը վերցրեք եւ գնացեք Եգիպտոս, սրանք առանց տարակուսելու գնացին։ Հետո երբ որ 40-ի օրը վեր կացան գնացին տաճար, Սիմոն Ծերունին մեծ մարդ էր, ամբողջ Հրեաստանը ճանաչում էր, բայց սրանց շատ վատ մարգարեություն ասեց, ասեց հայերեն թարգմանեմ, ասում է «Խոս սիրդդ կտոր կտոր պիտի լինի, փրթրթվի», որպեսի շատ սրտերի խորհուրդներ ի հայտ կան։ Ուրեմն Աստվածամորը պատգամը, որ տվեց Սիմոն Ծերունին, շատ ծանր պատգամ էր։ Դրանից առաջ ինչ էր եղել, մոգերն էին եկել, թագավորը եկել, մի հատ երեխույա երկր պագում, ու Աստվածամայրը այդ բանը պահում էր իր սրտի մեջ։ Հետո հովիվներն էին եկել, ցնցալով Աստծուն փառք էին տալի, եւ Աստվածամայրը պահում էր իր սրտի մեջ։ Հիմա էլ Աստված ասում է սիրտը բզիկ-բզիկ ալնելու, քրքրելույա թուրը սրտիտ պտի կտոր-կտոր անեն, որպեսի շատ սրտերի խորհուրդներ հայտնվեն, եւ ինքը այս բանին պատրաստվում էր։ Այս Աստվածամայրը հետաքրքիր է իր քայլելը։ Երբ որ ինքը մի տեղից մյուսն էր գնում, Հիսուսը իր հետ գնում էր։ Աշխարհի տիեզերքի ստեղծողը եկել էր իր արգանդի մեջ եւ ինքը քայլելով տեղափոխում էր նրան։ Հիշում եք այն ջահելների այդ հանդիպումում ասեցի, մենք պետք է գնանք մեր մամայի ձեռքը պաչենք։ Հիշում եք այդ աղջիկը ինչ ասեց, «Մամանովա, որ ես նրա ձեռքը պաչեմ, ինչ արա ինձ համար»։ Ինքը մտածում էր, որ ես պի ասեմ, «Մամատ, քեզ կաթատվե, ես արեն արե», ես ուրիշ բան ասեցի, ասի բաներ չի արե, 9 ամիս քեզ իր փորի մեջ մանատվե։ Միսի շշմա, վերկացավ, ասեցի, «Դի ինչ ես ասում»։ Դժբախտաբար հավատաց, որ ասացը ճիշտ է։ Ուրեմն եթե մեր մեջ հիմա կան մարդիկ, ովքեր իրենց մամաների ձեռը չեն պաչե, հա, թող գնան ու պաչեն, պաչիր, ուրախացա, իրան ասեմ, սա շատ կարևոր բան է։ Եթե ձեր սրտի մեջ մեկը ասում է, որ հայրիկները, հայրիկների ձեռը առանց դրա էլ պետք է պաչեն, որտեղ մեր հայրն է, այո։ Առաջի բանը, որ Աստծո տաճարի մասին կարդում ենք, սա է, որ Աստծո տաճարը սուրբ է։ Ես եղբարակցության պատմությունը, որ գրում եմ, մի հատ երեխա փոքր ժամանակվանից արաբի մոտ գերի անգնում, սրան մուսուլման են դարձնում, վերջո երկար պատմությունը չեմ ուզում պատմես, ողբերգական պատմությունը, 30 քանի տարի հետո ես գալիս եմ Բեյրութ, ասում ես մի հատ եկեղեցի տարեք, տանում են մի հատ եկեղեցի, ես մտնում այդ եկեղեցին, կյանքում հատար չիմնում, մտնում տենում ա, եկեղեցին սուրբ ա, ինչի համար, որտեղ այդ եկեղեցու ոչ բաղնիկ կա, ոչ զուգարան կա, ոչ ռեստորան կա, այդ եկեղեցու ամեն բան սարքած ա Աստված պաշտելու համար, եկեղեցին սուրբ։ Այստեղից հետևում է, որ մենք էլ պիտի մի կյանք ապրենք, որ ամեն մեկս Աստծո համար առանձնացված կյանք ունենանք։ Լսեք, բոլոր շենքերի մեջ, շինությունների մեջ եկեղեցին առանձնացված է։ Մենք մի օր ուխտի գնացինք Վանաձոր Սուրբ Աստվածածին, այսինքն այն ժամանակ Կիրովական էր, քահանան ասեց,
Ես ձեզ թույլ եմ տալի հաց ուտեք էլի, դե երկրորդ հարկ կար բարձրացանք գերանք, ես այդպես համով հաց էի չէի գերել, իսկականից սուրբ էր եկեղեցին սուրբը, եկեղեցին սուրբը և ես պարզա, եկեղեցին մենք որպես եկեղեցի կարիք ունենք մաքրության, Աստված երեք տեսակ մեզ մաքրում է. Առաջինը ջուրը, երկրորդը արյունը, երրորդը Աստծո խոսքը. Ես մեծ եմ եղել, որ մտրտվել եմ 24 տարեկան, գնացինք էջ միասին, մի հատ ծերունի մարդ կար մեզ ինձ մկրտեց, 74 թվի, 71 թվականի փետրվարի 18-ն էր, հետո որ ամեն օր գնում է Էջմիածին, ամեն կիրակի, իմացա, որ այդ մարդը աքսորված կանը հրաշքով կենդաներ մնաց եկել էր, և վիապարը ուղարկել էր դեմ, մկրտությունը ջրով վերստին ծնունդն է, Եվ որ մեկ փոքր ժամանակ վերստին ծնունդ ենք ունենում, հետո մեծանում ենք, երբեմն մեծ մասը շեղվում են իր աստճանապարից։ Մենք փոքր ժամանակ ունեցած մեր մկրտությունը պիտի ուխտով վերանորոգենք, որը մենք անվանում ենք ապաշխարություն։ Սա ապաշխարության խորհուրդը չի, սա դարձի ապաշխարությունն է։ Եվ որ մենք շուր ենք գալի և ասում ենք, ով Տեր Աստված, ես պիրծ մտքեր ունեմ, պիրծ գաղափարներ, իմ գործերս քո առջև անտանելի են, դու ինձ նորոգի, ինձ նոր մարդ դարձրու, օգնի, օրհնի ու ողորմի, ամեն։ Երկրորդ մաքրությունը, շատ կարևոր մաքրությունը Աստծո խոսքը։ Եվ որ մենք ինչով է եղբարակցության հավատացյալը տարբերվում մնացածներից, մենք ամեն օր պիտի կարդանք Աստծո խոսքը և աղոթք պիտի անենք։ Եվ այս խոսքը մաքրելու զորություն ունի։ Այդ խոսքը շատ մեծ զորություն ունի, քան մենակ մաքրելը։ Օրինակ չգիտես ինչի, երբ որ Աստված իր ստեղծագործությունը սկսեց, խոսեց։ Եթե մենք գնանք ասենք Տեր Աստված, ինչի խոսեցիր, նոր ստեղծեցիր, որտեղ Աստծո խոսքը, լոգոսը Քրիստոսն էր, և այս Քրիստոսի զորությունը նույնն է, հիմա էլ մեզ կարող է մաքրել հարկ Աստծո։ Երրորդ մաքրության միջոցը Հիսուսի արյունն է։ Հովհանես առաքյալը ասում է, մարդ ենք, մեղքը գործենք, Հիսուս Քրիստոսի արյունը կսրբի մեզ ամեն մեղքից, պայմաններ կան, այս պայմաններից մեկը զղջալը, խոստովանելը և մեղքի պատիժը պատասխանատվությունը ստանձնելն է։ Ինչի ես որ մարդիկ իրար չեն կարող խոստովանել, ամաչում են։ Ինչ ես ամաչում։ Իսկ ինչի չենք ամաչում մեղ գործելուց, իսկ ինչի չենք ամաչում խապելուց, ինչի չենք ամաչում ստից, և ինչու ենք ամաչում, որպեսի խոստովանենք մեր մեղքերը, և Աստված, որ մեծ է ողորմությունով, պիտի մեզ սրբի, մաքրի ու ողորմությանը իր արժանացնի։ Երեք անձի մենք պիտի խոստովանենք։ Առաջինը, երբ որ մեղք ենք գործում, անմիջապես պտի Աստծոն խոստովանենք, ժոպե չպիտի թողնենք, և Աստված ինչ անում, մեր մեղքերը ներում է հարկ Աստծոն, չէ՞։ Հաջորդը մենք պիտի խոստովանենք այն մարդուն, որի մեջ, որի համապատասխան մեղք ենք գործել։ Ես մի օր մեր քույրերից մեկին անչեցի, նստացրի, ձերը պաչեցի, ներողություն խնդրեցի, ասում է, էտի ինչ ես արել, որ իրա համար, էտի ինտենց մեղ չի, բայց ինձ համար է մեղ,
ճիշտ հասկանա։ Ուրեմն սա շատ կարևոր բան է, որ մարդկանց, որոնց թե մեղք են փորձել, անկեղծ սրտով ներողություն խնդրենք։ Երրորդ, երբ որ ես մեղք եմ գործում, իմ մեղքի պատճառով օրհնությունից զրկվում է մեր ընտանիքը, մեր եկեղեցին։ Ես պիտի գնամ եկեղեցու առաջ մեղք գործեմ։ Հիշում եք քահանան, երբ որ դի բեմ բարձանա, ինչ անում։ Շուռա գալի դեպի ժողովուրդը, ասում է. Հայրեր ու եղբայրներ, հայրեն թարգմանեմ, թե գիտեք ինչ է։ Հայրեն նշանակում է հայրեր, մայրեր, եղբայրներ և քույրեր, որտեվ հունարենից է վերցրած, հունարենում հոգնակի եղբայրները, քույրերը կան մեջը։ Ինչ ասում, ինչ կլինի մեղքերը ներեք, եթե սխալ մի բան եմ արի։ Առաջ, նախնի եկեղեցում, բոլոր քրիստոնյաները, բոլոր մեղքերը մինչև պատարակը սկսելը իրար խոստովանում էին բարձրաձայն։ Հիմա ասենք թե Սուրբ ժամանակը, երբ որ փոխվեց, եկեղեցին ընդարձակվեց, օրինակ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում 1000-1500 մարդ հավաքում, այդքանը մինչև հատ-հատ իրանց մեղքերը խոստովանեն, արդեն գիշերը կգա։ Այսինքն իրավիճակը փոխեց, բայց մեր եկեղեցին հետաքրքիր կարգ ունի, կոչում է կարգ ապաշխարության։ Մենք ծնկենք գալի, որևէ մեկը սարկավակ կամ հավատացյալ կարդում են խոսքերը, արդեն եկեղեցում, երբ որ դու ծնկես գալի, դու արդեն քո դիրքը ինչ է, քո դիրքը ասում է, ես մեղք եմ գործել, եկեղեցին իմ մեղքի պատճառով չարչարվել է, օրհնություններից է զրկվել, Տեր Աստված, դու ներիր ինձ, ամեն։ Երրորդ կարևոր բանը տաճարի համար, տաճարը նենց են սարքում, որ Աստծո հարքի համար լինի, Աստված պաշտության համար լինի։ Մենք Արարատյան թեմում մի առաջնորդ ունեինք, երկու տարի է կարծեմ մահացել Արսեն Սրբազանը, Սեր ասում էր, մի օր ինձ ասեց, Համլետ ասում էր, ես սիրեմ եմ, որ եկեղեցին, ասենց գերաններ դնեք, տանիք չունենա, էժանը լինի, բայց ինչ կապ ունի, եսա կտենանք եկեղեցու սրբացման գործը լրիվ ուրիշ մի բան է, բայց եկեղեցու հիմնական, տաճարի հիմնական փառքը, տաճարը իմաստ ունի, եթե այնտեղ զոհ է արում։ Այ, օրինակ, մենք հիմա մտնում ենք եկեղեցի, հլը չմտած, մենք եկեղեցու գլխին ինչ ենք տեսնում, խաչ։ Հայ եկեղեցու, հայ առաքելական եկեղեցու ընկալման մեջ խաչը և Քրիստոսը նույնն են։ Օրինակ, այս կարճ օրինակը պատմեմ, որ մի քիչ կերկարի, ոչինչ։ Հիսուսն ասում է, ի՞նչ եք մտածում։ Ինչ եք ասում, զոհը, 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 զոհասեղաննա կարևոր, որ սրբացնում է զոհը, հիշում եք, չէ, զոհասեղանը խաչն էր, որ սրբացրեց Քրիստոսին և Քրիստոսը սրբացավ, հա, զոհասեղանով խաչով և միաժամանակ Քրիստոսի արյունը թափվեց այդ խաչի վրա և սրբացավ խաչը։ Հայ եկեղեցու ընկալման մեջ զոհասեղանը, Քրիստոսը և խաչը նույնանում են իրարը, չի կարելի դրանք բաժանել։ Ուրեմն, երբ որ մենք մտնում ենք եկեղեցի, եկեղեցում կատարվում է ամենամեծ զոհաբերությունը, զոհաբերությունը, զոհը, որ երբևէ կատարվել է։ Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդուն ուղարկեց, զոհեց իր միածին որդուն, որպեսզի նրան աման հավատացող չկորսվի, ապա հավիտենական կյանք ունենա։ Ուրեմն, մեր բուն սրբությունը, որ գալիս այդ տեղի վրա, դա պատարակն է։ Եվ այս պատարակը, կարճ ասեմ, պատվում է Քրիստոսի մահը,
խաչի վրա եւ փառահեղարությունը եւ այս զորությունն է որ սրբացնում է տաճարը եւ այդ սուրբ տեղը դարձնում տաճարը սրանք կարեւոր բաներ են եւ եթե մենք ուշադրություն ենք դարձրել հաղորդությանը մենք հաղորդությունը համարում ենք Քրիստոսի ամենամեծ այն երևակայելի մեծ ու փառահեղ հայտնությունը Օրինակ հիշում եք եկեղեցին ինչ էր Քրիստոս մեր մեջ հայտնվեց Սա ասում է նույն ստեղծագործող աստվածներ ոչնչիս տիեզերքը ստեղծող աստվածներ որ հիմա եկավ մեր սրտերի մեջ բացնելու Ինքը ուզում է որ մենք իրան փառավորենք մենք մեկ մարմին ենք դառնում Քրիստոսով եւ ասում ենք հարկեստեր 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 Ուրեմն այս բաները մեր տաճարը, մեր մարմնի տաճարն էլ են սրբացնում։ Մենք ոնց կարող ենք մոտենալ Աստծոն առանց Քրիստոսի։ Մենք չենք կարող մոտենալ Աստծոն առանց Քրիստոսի։ Ուրեմն սրանք կարևոր դեպքեր են, երբ որ մենք Աստծո տաճարը պղծում ենք, որ մենք ենք մեզ պղծում ենք, Աստված էլ ասում է, ես էլ ձեզ պիտի պղծեմ։ Օրինակ ես ներողություն եմ խնդրում բոլորիցդ, ես տարիներ շարունակ անհավատ եմ եղել, բայց սիրել եմ եկեղեցի գնալ, ամեն կիրակի գնում էի մասնավոր Էջմիածին էի գնում, դե շատ ծանոթներ ունեի։ Հետո որ դարձի եկա այս ծանոթներից վկայեցի, ասի գիտես, մեծ պաշտոնյաներ էին, ասի Հիսուսը մեր մեղքերը ներմավ, սով զարմացած ինձ էին, ամենտով ասում էի, ինչեր գիտես։ Այսինքն, սա շատ կարևոր բան է, որ մենք Աստծո զորությանը վստահենք, որպեսի մեզ կարողանա վերափոխի, վերանորոգի, վերակերպարանա փոխի, իր փառքի, իր սուր անվան համար խաղաղության։ Մեզ փրկի երևացող և աներևույթ թշնամիներից։ Ուրեմն այս Աստծո տաճարը, որ մենք ենք, մենք պետք է նաև սուրբ պահենք, ոչ միայն սուրբ պահենք, ապա վերանորոգվող մի կյանքով փառավորենք Հիսուս Քրիստոսին, մեր Աստծոն ու մեր փրկչին։ Շատ այս բաները մեզ պարզ է, բայց այս բաները սքանչելի կա դառնում։ Աստվածամայրը այն մարդկանցից մեկն էր, որ ցույց տվեց, որ մարդը, մարմնի մեջ ապրող մարդը, մարմնավոր մարդը, այս հողեղեն կյանքում, այս աշխարհում ապրող մարդը հնարավորություն ունի, կարող է որպես Աստծո տաճար ապրել, հարատևել, գոյատևել, զարգանալ, նորոգվել և Աստծուն խարխտալ։ Ուրեմն գործնականում, ինչ է եկեղեցին ոմանց սուրբ համբանում, ասում սուրբ եղբայրներ, երկնային կոչումի մասնակիցներ, ինչի է եկեղեցին ոմանց ասում, որ սրանք սուրբ են, որտեղ նրանք նույնպես կարողացան այս երկրային կյանքի մեջ հարաբուրել իրենց գործերով հորը, որ երկնքում է ամեն։ Ինձ թվում է, որ ես այսօր բարդ բառեր չասեցի, պարզ բառերով խոսեցի, դուք հասկացաք, ընկալեցիք, մնում եմ, որ մենք Աստծո զորությանը փառք տալով, մեր մեջ բնակված Սուրբ Հոգիի զորությանը ապավինելով, այս կյանքը ապրենք ու մարդիկ տեսնելով, մեր յուրահատուկ և լավ գործերը հառավորեն հորը, որ երկնքում է ամեն։ Ամեն։